Բարև ձեզ, եթերում պրեսկենտրոն հարցազրույց հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Հերթական ասելով մի քիչ կդժվարանամ ստանդարտի մեջ նկարագրել այսօրվա հաղորդումը, քանզի այսօր խոսելու ենք մի թեմայի շուրջ, որը մեզ շրջապատում է արդեն տասնյակ տարիներից ավել, բայց որի մասին համարյա չի խոսվում։ Խոսքը փափուկ ուժի մասին է։ Եվ այսօր մեր հյուրն է Եվրասիա ոչ առևտրային ավտոնոմ կազմակերպության խորհրդի անդամ Միքայել Բադալյանը։ Բարև ձեզ, պան Բադալյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Չեմ թաքցնի, հրավերին ինձ մղեց մի տեղեկություն, որը վերջերս տարածվեց հայկական մամուլում և որի մասին ես լսեցի նույնիսկ կառավարության նիստի ընթացքում։ Խոսքը գնում է Միացյալ Նահանգների կողմից, մասնավորապես USAID-ի կողմից, Հայաստանին հատկացվող գումարների այսպես կոչված օգնության, բայց դա օգնություն չէ, գրեթե երկու անգամ, այսինքն 120-130 միլիոնից դարձրեցին մի անգամից $250 միլիոն, սա փոքրիկ Հայաստանի համար։ Դրա հետ մեկտեղ կա տեղեկություն, որ եվրոպական այսպես կոչված հիմնադրամները, որոնք աշխատում են երիտասարդության հետ, եւս կտրուկ ավելացնում են ֆինանսավորումը։ Չու մի շարժ է գնում։ Եվ այս պարագայում թույլ տվեք մեջբերում մամուլից։ Տեսեք, Միացյալ Նահանգները եւ Եվրոպան հետևողականորեն ավելացնում են Հայաստանում փափուկ ուժի soft power կիրառման համար նախատեսված գումարները։ Տեղեկատվական դաշտում հենց այսօր այս պահին միլիոնավոր դոլարներ են ներդրվում։ Պարոն Բադալյան, ի՞նչ նպատակով։ Մենք սկզբից պետք է հասկանանք արվա մուտքը, ինչի համար օգտագործումը ասպես ասած փափուկ ուժ, soft power-ը Հայաստանում։ Մենակ Հայաստան չի։ Մենք դա լիքը երկիրներ կա, Ուկրաինա ամենալավ օրինակ այդ փափուկ ուժով իրեն քանդել են եւ վերել են այս վիճակին, այս պատերազմին, որ այսօր կատարվում է։ Դրանց համար փափուկ ուժը դա զենք, դա շատ ուժեղ զենքը, որի դեմ պայքարել չեր ստացվում։ Մենք ասում ենք դա 20-30 տարի դրանք էտի օգտագործել են մեր դեմ։ Մարդկանց ուղեղները լավացել են։ Ու դա բերեց մեզ այս վիճակին, որը մենք հայտնվում ենք այսօր։ Ուստի մենք 20 տարի առաջ չէինք կարող պատկերացնել, չէ՞, որ մեկը կարա հայկական խողերը հանձնի, Արցախը հանձնի եւ այս վիճակից դուրս գա։ Բայց այսօր դա եղել է եւ մենք այսօր տեսնում ենք լիքը մարդ, ով որ չի ուզում հասկանա, չի ուզում ընդունի, ինչ է եղել եւ ինչ է լինելու։ Որովհետև իրանց ասել են, որ մեր ապագանը արևամուտքը։ Մեզ 30 տարի համոզում էին, որ ամեն ինչ ինչ որ լավ կա, այնտեղ է։ Իսկ այս կողմից ոչ մի լավ բան չկա։ Երբ որ մենք Եվրազիա սկսել ենք մեր գործը, իսկ մենք աշխատում ենք 5 ամիս նոր ստեղծված կազմակերպությունը, կարանք ասենք, բայց շատ ակտիվ եւ էֆեկտիվ։ 5 ամսվա մեջ 3000 հոգի մասնակցել է մեր ծրագրին Հայաստանից։ Մենակ Հայաստանից չի, ընդհանուր Եվրազիայի մեջ 8 երկիր է մտնում։ Հայաստանից համարյա 500 հոգի արդեն մասնակցել են։ Գիտեք ինչ է այդ քրքիր։ Մեր ծրագիրները մեծ մասը երիտասարդների, ուսանողների համար, ու մենք հասկանում ենք, որ իրանք այսօր մտածում են ստերեոտիպներով։ Խոսքով մասին է երիտասարդների։ Երիտասարդների, հա, բայց մենակ իրանք չեն, որտեղ այսօր մի
մեր ծրագիրը, այսպես էս էքսկուրսիոնի ծրագիրը ուզնայ Ռուսիա կոչվում։ Այո։ Երեխա կետում են Մոսկվա 3-4 օր ընդե հասկանում են, ցույց ենք տալի։ Եվ իրանք որ հետ են գալի, ես սաղ հետ հանդիպում եմ եւ առաջի հարցը տանում եմ, այն ինչ որ դուք պատկերացնում եք եւ այն ինչ որ դուք տեսել եք, համատում է իրան, թե չէ։ Եվ ոչ մեկը չէր պատկերացնում ինչ հսկականից այսօր Ռուսաստան, մանավանդ այդ 22-տվից սանկցիաների տակ որ ընկավ, պատերազմը որ սկսվավ Ուկրաինայում, սաղ գիտեն դադարք խանութները, արջեր են փողոցով ման գալիս, արջերը սաղ, ես իմ խամում եմ սաղով, բայց որ էտում են ընդը լրիվ փոխվում է, ու էտա հենց այդ հարցը խի են այսօր ավելացնում են այդ կատ բյուջեները, ավերամուտքի, արևամուտքի տարբեր կազմակերպությունները, որտեվ խապել ժողովրդին շատ ավելի դժվար է եւ թանկ է նստում։ Եթե դուք համատեք իրանց ու մեր բյուջեները, կարող ասեք, որ մենք բավարար առանց բյուջեին աշխատում, որտեվ այդ փողը ինչ որ իրանք են ծախսում, այդի Հայաստանի համար դուք ասել եք այդ թիվը, խոսքը 250 միլիոն դոլար Հայաստանի համար, աննորմալ թիվ, աննորմալ թիվ է, բայց այսօր էլի տեղեկություն է կա, որ 20 միլիոն էլի են ավելացնում, ահա, ուրեմն չի ստացվում, չէ, մենք այսօր ուսանողների հետ աշխատում ենք, մենք տենում ենք այ այդ ադդաչան, որ ստանում ենք իրանցից, այո, իրանք ես կարամ ասեմ, որ դրանք սպասում էին, խի է ստացվում արևամուտքի մոտ, որտեղ ալտերնատիվա չկար։ Այս նույն օրինակը ես բերում եմ Ռուսիա Today-ի մասով։ Միշտ գիտենք, չէ, ինֆորմացիոնի դաշտում ամերիկացի դեմ կարվել չի ստացվի, իրանք են էտի ստեղծել, իրանք գիտեն ոնց պետք է արվի, իրանցպես ոչ մեկ չի կարան։ Բայց հիշում եք, մի շաբաթ առաջ, մի 10 օր առաջ եպեր, որ սանկցիաները դրեցին Russia Today-ի վրա եւ Եվրազիայի վրա, ի՞նչ ասեց Բլինկինը, ասեց, որ աշխարհում մեծ մասը ժողովրդից Ուկրաինայի կողմից չի, որովհետեւ Russia Today այսպես գործ է ուժեղան։ Այստեղ մի պարզաբանում, տեսեք, այս կամ այլ առումով առնչվելով Արտասամանյան արևմուտքի, հա, ասենք կազմակերպությունների հետ, որոնք օրինակ գրանտեր են տրամադրում, ծրագրեր են իրականացնում, ինձ մոտ հստակ տպավորություն է, որ իրենք ասում են հետևյալը, ասում են այս այն արժեքները, օրինակ, հա, իրենց արժեքները, ես հիմա չեմ ուզում ժողովրդական լեզվով ասած երկար բարակ խորանամ, ասում են այս այ արժեքները եւ սա պետք է ներմուծվի հայկական հասարակություն, հաճախակի այդ արժեքները հակասում են առհասարակ մեր տեսլականին, մեր ապրածին, մեր ամեն ինչի նստեյության։ Թույլ տվեք մի փոքր պրովոկատիվ հարց։ Ձեր կազմակերպությունը, այդ երեխին տանում եք Մոսկվա, ի՞նչ եք ասում, ասում եք արի Մոսկվա, սիրի Ռուսաստանը, եղիր ռուսական հա ինչ-որ բաները ընդունի, ընկալի, հա, դենց եք աշխատում։ Ոչ, այդ երբ որ այդ ծրագրիներով արևամուտք ուղարկում է երեխիկին մի տեղ, հա, մարդկանց մի տեղ, իրանք իրանց ասում են, դու այսի, այսի, այսի պտի անես, պտի լուսաբանես ու այսպես, ոնց իրանց ձեռը տալ, մենք դες բան չենք անում, մենք գիտեք ինչի համար ենք էտի անում, որ մեր ժողովուրդը կարան իրան որոշումը կայացնեն, բայց իմանալով ճիշտը, իմանալով ինչ իրոք ընդեկա եւ ինչ հնարավորությունները կան։ Ես օրինակ կարամ բերեմ, համասարանը չասեմ հիմա, բայց մի համասարանից, հայկական համասարանը մասնակցել են այդ ծրագիրներին ու մի հատ աղջիկ էս մոտիկանում, ասում է, ու խնդրում է ինձ, որ մենք ստեղծենք
կուրս, բան ռուսկով իզիկ։ Ահա, ռուսաց լեզվի։ Այո, որտեվ շատ վատ է խոսում ռուսերին, բայց ինքը ասում է, ես չի պատկերացնում, որ Ռուսաստանի հետ ինչ որ կարա ապագա լինի։ Ես գիտեի, որ Ռուսաստանը քանդվում է։ Ես գիտեի, բան։ Հյուսեն Կորեա։ Ահա։ Բայց որ գնացել է տեսել է, ասում է ես արդեն ամանջում եմ, որ չեմ կարող ռուսերեն խոսել։ Ես խնդրում եմ, կարաք մեզ օգնեք։ Ու հիմա ինքը իր ընկերները շատ ակտիվ մասնակցում են մեր ծրագրերին։ Մենք ոչ մեկին չենք ստիպում, որ եկեք միացեք մեզ։ Մենք առաջարկում ենք։ Եվ երբ որ խոսում ենք արժեքներից, մեր նպատակը, որ Հայաստանը լինի պրո-հայկական։ Մի վարկյան, արտահայտությունը մեր նպատակը, որ Հայաստանը լինի պրո-հայկական, անկեղծ ասեմ, ինքը մի քիչ հակասում է փափուկուժի կիրառման մեթոդաբանության, այսինքն այնինչ արվում է հակընդդեմ դաշտում, հա, պայմանական արևմտյան։ Համաձայն ձեր հայտարարությանը, արվում է նրա համար, որ Հայաստանը լինի պրո-հայկական։ Այո։ Որովհետև այդ դրա համար ես երբեք չեմ ասում, որ մենք պապուկ ուժենք։ Իմ համար այսօր soft power-ը այն ինչ որ մենք գիտենք ու եւ տենում ենք, դա շատ դեստրուկտիվ բանա քանդելու համար։ Իսկ մենք անում ենք նարոդնե դիպլոմատիա, ասպես ասած, ժողովրդական դիվանագիտություն։ Այո։ Եվ մեր նպատակը, որ մեր երկիրները, ով որ այդ 8-րդ երկիր կա հիմա, բայց դա թիվ ավելանելու է հաստատ, միանանք իրար։ Այստեղ պարզաբանում, միանանք իրար ինչ առումով։ Դե միասին լինենք։ Իհարկե ժողովուրդը, հա, ժողովուրդները, այսինքն քաղաքական միաբանության մասին չի խոսքը գնում։ Ես պարզապես ձեզ զգուշացնեմ, որովհետև հիմա նայում ենք, ասում են, ահա, պետի չէ, ամեն երկիրը պետք է լինի սուվերեն։ Անկախ, բավջի, դրա մասին խոս չկա, բայց մենք ուզում ենք, որ հայ երիտասարդները կապ ունենան Մալդովայից երիտասարդների հետ, Ղազախստանի, Ուզբեկիստանի, Բելարուսիայի, մենք ուզում ենք եւ փորձում ենք այդ շփումը ստեղծենք, եւ դա արդեն ստեղծվում է։ Մենք շատ ավելի մոտիկ ենք կուլտուրնի կողմից, այո, տրադիցիայի կողմերից, հա, ցեննեստների առումով, քանստե Եվրոպայի հետ կամ Արևմուտքի հետ ոբշի։ Հա, բայց դրա այդ մեկտեղ էլ պետք է ընդգծել, որ ես օրինակ չեմ տեսել նվազագույնը, հա, այդ ոլորտում, օրինակ հակարևմտյան ինչ-որ ռոպագանդա վարեք։ Ես չի չեմ տեսը։ Եվ չի լինի։ Ասեմ, հակառակը կարդացի ձեզ մոտ ձեր Telegram-յան ալիքը, որ կոչ է կանոն, որ Միացյալ Նահանգները եւ Եվրոպան ավելի շատ գումարներ ներդնեն։ Այո, ինչքան շատ մեր ժողովուրդը փող կստանա իրենց տարբեր ծրագիրների համար, այդքան լավ է։ Ես դրա համար ասում եմ, Եվրասիաս ինչ որ ստեղծվելա, մենք տեսանք ինչքան փող ավելացավ արևմուտքի կողմից, հիմա իրանք Պապուկ ուժի վրա նույն գումարն ծախսում, ինչ որ մեր ընդհանուր տավարաբարոտը Ամերիկայի։ Կարող պատկերացնեք։ Չէ, իրականում չեմ բի ճիշտ է, դե եթե չասամ 315 միլիոն, հիմա իմանք 300 միլիոնի չափ։ Այո։ Եվ ես ասում եմ, կպեք Եվրազիային, եկեք իրար հետ աշխատենք, ավելի ուժեղ կաշխատենք, մի 300 էլ կավելացնեմ։ Շատ հետաքրքիր տեսլական է, ճիշտ ասած չէի մտածել դրա մասին, բայց մի վարկյանով եկեք դուրս գանք
հայկական, հա, իրականությունից, իրողություններից եւ փորձենք ավելի գլոբալ նայել իրավիճակին։ Տեսեք, ինչպես դուք ասացիք, այդտեղ մեջբերեմ, անմիջապես Ջին Շարպին եմ մեջբերում, ձեր կողմից չսիրված, փափուկ ուժի հեղինակներից, հա, կամ ստեղծողներից մեկին։ Տեսեք, փափուկ ուժը հանդիսանում է ամենաարդյունավետ եւ ամենագործոն զենքի տեսակը։ Սա դուք նոր ասացիք եւ սա ըստ էության Ջին Շարպի խոսքերն է։ Հայաստանում մենք տեսնում ենք, որ գնում է պայքար։ Իրականում եկեք խոսենք, որ գնում է պայքար տեսլականի համար։ Դուք ընդգծեցիք, ասացիք, որ պայմանական արևելյան, դե լավ, փափուկ ուժը, նեղություն եմ խնդրում, պետք է կիրառեմ, որովհետեւ ինքը բավականին կիրառված արտահայտությունը։ Արևելյան փափուկ ուժը իր արջև դնում է խնդիր Հայաստանին պահել հայկական, սուվերեն, անկախ, զարգացող, հարուստ, ընկերներով լի, դաշնակիցներով լի պետություն։ Բայց այնուամենայնիվ, լինելով այդ պայքարի կիզակետում, ձեր կարծիքով, հաշվի առնելով այն գլուխ լվալը, հա, որը կամ խելքի լվալը, որը օգտագործում էր Հայաստանում, հնարավոր է դրան հասնել։ Հնարավոր է կոտրել այն ստերեոտիպները կամ կարծրատիպերը, որոնք գցել են մարդկանց մեջ։ Կապ չունի ամերիկացու մասին, ռուսի մասին, իրանցու եւ այլն։ Իհարկե։ Գիտեք, որովհետեւ էլի ես ասել եմ, որ շատ ավելի դժվար է խապել մարդկանց, իսկ որ ճիշտ է կողմիցա, երբ որ դու ցույց ես տալի իրոք ինչ որ կատարվում է, ես բացում ես, ասկի նայեք, իրենք պետք է միշտ աշխատեն, 24 ժամ պետք է աշխատեն, որ մարդկանց աչքերը փակ լինեն։ 30 տարի աշխատում են, բայց մենք այսօր տենում ենք, որ մի օրվա մեջ չի, մի շաբաթվա, մի ամսվա մեջ, բայց բացվում են աչքերը, իրոք բացվում են, ու ես վստահ եմ, մենք կարող ենք օրինակ բերենք, խնդրեմ, հա, հիմա Վրաստանը, Վրաստանը առաջի երկիր էր մեր ռեգիոնից, որը Ամերիկայի փափուկ ուժը քանդել է, որը ստեղծել է պատերազմ 2008 թվի, իր տարածքները կորցրել են, իր հարաբերությունները Ռուսաստանի հետ լրիվ քանդել են, հիմա վիճակը լրիվ փոխվում է այսօր։ Կարծում եք Վրաստանը փոխվում է վիճակը։ Ես վստահ եմ, հա, այսա մենք կտենանք վերջնական փոխվելու է, թե չէ, ընտրություններից, որը մի ամիս հոկտեմբերի 26-ին տեղ ունենալու Վրաստանում, եւ դուք կտենաք, որ Ամերիկան անդե չի թողի, որ դա հեշտ անցնի։ Ես շատ վախեցած եմ, որ իրանք առունել թափելու են ընդդե։ Այ Աստված, ոչ անի, վրացիները մեր բարեկամ եղբայրներն են։ Բայց ինչա նշանակելու, եթե գործող իշխանությունը կկրի։ Եվ ինչա նշանակելու։ Նշանակելու է շատ մեծ հնարավորությունը, որ Աբխազիա եւ Յուժնա Օսեթիա այդ կռիվը, որ Աբխազիա 30 տարի ունի, իսկ 16 տարի Յուժնա Օսեթիա կռվի մեջ է Վրաստանի հետ, վերջանալու է, խաղաղություն կգա Վրաստանը։ Ես չգիտեմ, իրանք կմտնեն Վրաստանի կազմի մեջ կամ չեն մտնի, բայց ինչ որ ձևով մենք այսօր արդեն տենում ենք, Բիդին Իվանիշվիլի ասես, որ մենք պետք է ներողություն կտրենք Յուժնա Օսեթիայի ժողովրդից։ Այո, բավականին աղմկահարույց հայտարարությունը։ Այսօր նույն բան համարի ասեց Գենասամբլեայում ՕՆ Նյու Յորքում Վրաստանի վարչապետը Իրակլի Կոբախիձը։ Ինքը ասեց, որ մենք պետք է խաղաղություն ստեղծենք։ Այս կրիվը, եթե վերջանալու է, հիմա պատկերացրեք, ինչ կարա դա դառնա։ Ճանապարհները բացվելու են։ Եթե ճանապարհը բացվավ, մենք
ունենալու ենք Ռուսաստանի հետ կապ, նախ առաջինը ոչ թե միայն Լարսը, որը միշտ խնդիրը, մենք ունենալու ենք ճամփա Աբխազիա։ Գնացքի։ Բայց որ բացվավ ժելեզնդարոժնը սարպենի, դալերի փոխումը վիճակ եւ մենք կարանք ասենք այդ դեպքում Ռուսաստանը ապացուցել է, որ իրանք բերում են խաղաղություն։ Ահա, հետաքրքիր տեսլականը, ասեմ ավելին, եթե չեմ սխալվում, Rand վերլուծական կենտրոնը, ամերիկյան Rand վերլուծական կենտրոնը բավականին բարձր է գնահատում գործող Վրաստանի իշխանության շանսերը, որ իրենք վերածնվեն, կվերարտադրվեն, ինչպես կցանկանակ, եւ այստեղ այո, այն գաղափարները, որոնք դուք նոր հնչեցրեցիք, իրենք բավականին պոպուլար են, բայց եկեք ճիշտ ընկալենք իրավիճակը, որ այստեղ երրորդ մեջբերումը, միջազգային ցանմիջապես Rand վերլուծականից, տեսեք, մեջբերում, որը վերաբերում է մեզ, Հայաստանը գտնվում է արևելք, արևմուտք պայքարի կիզակետում։ Եվ հաշվի առնելով Վրաստանում տեղի ունեցողը, հաշվի առնելով Իրանում տեղի ունեցողը, հաշվի առնելով Թուրքիա-Ադրբեջան աննախադեպ ճնշումը մեր վրա, այս ամենի մեջ արևելք, արևմուտքի արճակատումը, նաև փափուկ ուժի տարածքում, ինչ ռիսկեր է գեներացնում մեզ համար։ Այդ ռիսկը մենք այսօր արդեն տենում ենք, որտեղ իրանք կենտրոնացել են մեր ռեգիոնում, Հայաստանի վրա։ Վրաստանը համարյա կորցրել են։ Հա, իրանք էլ փորձելու են, կարողը բան քաղաքական պատերազմ էր սկսվի։ Իրանք ամեն ինչի հաստատ ոչ են իրանք, բայց պատրաստ են ամեն ինչի։ Ադրբայջանը այսօր իրանք այդքան ինստրումենտ չունեն իրենց ճնշումի։ Դե Ադրբեջանը Թուրքիայի փոխուր եղբայրն է, այնտեղ այո, բայց ինքը մենք ոչ մեկը չենք ուզում խոսանք դրանից, իրանցից, բայց պետք է խոսանք ու հասկացանք, եթե ռեգիոնից խոսում ենք մենք։ Նայեք, այսօր շատ եթե քիչ եւ կարեւոր է, որ Իլհամ Ալիևը չգնաց Նյու Յորք։ Էրդողանը գնաց, Պաշինյանը գնաց։ Եվ ամերիկան Կոբախիձեն գնաց։ Կոբախիձեն գնաց, եւ ամերիկան վիզեր դնում, որ Ալիևին եւ Պաշինյանին նստեցնի մի սեղանի շուրջ։ Բայց դա չի ստացվում։ Ուրեմն Ադրբեջանում այդքան վլիանյա չունեն։ Մնում է Հայաստանը, որը գիտենք ինչ վիճակը, որը գիտենք այդ հակ ռուսական տրամադրությունները բարձր են Հայաստանում, դա պետք է ընդունենք, դա իրականությունը։ Եվ պատկերացնում եք այդ Հայաստանը, որտեղ որ ոնց որ սա իրանց ուզածով էթումա, այսինքն ինչ որ քայլերը երևում է արդեն, ու այդ համ Եվրազիայի մասին են խոսում, համ ուրիշ ֆոնդերից, ով որ շատ ավելի ակտիվ են սկսել աշխատել, համ ժողովրդից։ Այսօր մենք գիտենք, չէ՞, որ այդ ստորը հավաքին անում ռեֆերենդումի համար։ Չէ՞, դա ծիծաղելի է։ Նվազագույն է դում։ Ունեք տվյալներ։ Այսօր հրապարակել են, որ 5000 մարդ է գրանց։ 5000 մարդ։ Կարող պատկերացնել 50000 պետքը եւ իրանց համար դա թիվ չի։ Իսկ ինչի համար մարդիկ չեն գնում։ Որտեւ իրենք արդեն պատկերացնում են եւ հասկանում են, որ Եվրոպայի հետ մենք չենք ասում, մենք չպատի պետք է փակվենք Եվրոպայից արևամուտքից, ոչ։ Մենք պետք է հարաբերություններ ունենանք, ընկերություն անենք, բայց իրանց համար լինել Զապադի հետ, այո, նշանակում է չլնել ռուսների հետ։ Իսկ ռուսների համար ոչ, չկա այդպես, բան, դուք մենք տենում ենք հակառուսական պոլիտիկա 6 տարի էթում է Հայաստանում։ Ամեն ինչ անում են Ռուսաստանի դեմ։ Ինչ արեց Ռուսաստանը Հայաստանի դեմ։ Ոչ մի բան։ Ներդրումները այս տարվա տավարաբարոտը 14-ից 16 միլիարդ
Նորից ասում եմ, Ամերիկայի հետ 300 միլիոն եւ այդ թիվը իջնում է։ Նույն Եվրոպայի հետ այդ թիվը իջնում է։ Մարդիկ հասկանում են, որ փակված Ռուսաստանի շուկա։ Մեր արտադրած ոչ միքի ներ պետք չի։ Պարոն Բադալյան, մեկ էլ մի բան հիշեցնեմ, կհիշեք բարձրաստիճան արևմտյան չինովնիկներից մեկը մի արտահայտություն արեց, երկու բառով խնդրում եմ սա մեկնաբանեք, ասաց, որ հայերը ուզում են գնան դեպի ժողովրդավարություն, բայց այդ ճանապարհին իրենց սпасելու են ցուրտ ձմեռներ, սով եւ այլ ընդհանուր բաներ էր ասում։ Այո։ Ինչ էր ուզում ասել։ Դե ուզում էր ինքը прямо ասում, հա, որ իրենք պատրաստ են, իրենք ամերիկացի լրիվ կդրեն մեզ Հայաստանը եւ հայերին Ռուսաստանից։ Խոսքի ի՞նչ է խանգարում իրանց գազապրավոդը տրակցին։ Բանում չարեցի Սևեռնի պատուկը։ Այո։ Կարանան են, չէ՞, կարանան։ Եվ անելու են դա իրենց դա պետքը։ Ցել оправдывать средств։ Իրանք դրանով են շարժում։ Իրանք երբեք մի վարքան չեն մտածում Հայաստանի կամ հայ ժողովրդի համար։ Իրանք իրանց մասին են մտածում։ Եվ տենում են, որ կորցնում են, որ էլ մարդիկ չեն հավատում։ Մարդիկ հասկանում են, ուր են մեզ տանում։ Այն մարդիկ, ով որ այսօր սկսել են այդ ստորը հավաքը եւ որ գնացել են ազգային ժողով, իրանք ասում են, Եվրոպայում մեզ ոչ մեկ չի սպասում։ Բայց այդ թուղթը, այդ ռեֆերենդումը ցույց կտա, որ մենք հայերը պատրաստ ենք անկախ լինենք Ռուսաստանից։ Թե ինչ է նշանակում։ Որեմ ասում են ռուսներից յան տանք, բայց ընդ չի։ Բայց ընդ չեն սպասում։ Ընդ որում բարձրաստիճան պաշտոնյաները, նույն Պետերստանոն, Ուրսուլա ֆոն դեր Լայն, բոլորն էլ հայտարարում են, ասում են, հայր ջան, դուք ձեզնով որոշել եք, որ պետք է գաք մտնեք մեր տուն։ Բայց մենք չենք ուզում։ Բեզվիզ եք ուզում, վերցրեք միջալոց, նկատել եք, նույնիսկ բեզվիզը չկանգնացրեց, այսինքն վիզաների ազատատ կանացումը վրացիներին, որ իրենք փորձեն ինչ-որ մի ձև այլ տեսանկետ։ Եվ դա շատ լավ օրինակ է։ Ունեն, տեսել են, գնացել են, ճակում են, հիմա որ մարդը ուղարկես Բրյուսել, եսին Փարիզել ուղարկի, Ստրասբուր, լուբոյտեղ Եվրոպայում ուղարկի, մայրաքաղաք եւ ուղարկի հետո Մոսկվա։ Եվ ես ուզում եմ տեսնեմ մարդը այդ մարդը ինչ կասի։ Եվ ես վստահ եմ, ես շատ լավ գիտեմ, որ ինքը հետալու է այնտեղ, ինքը տենը այս Եվրոպան այսօր համատելու չի։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Բադալյան։ Հաղորդման վերջում, հարգելի հեռուստադիտողներ, թույլ տվեք եւս մեկ անգամ վերահաստատել մի շատ հին ասացվածք։ Ամենակարևորը, որ այս տեղեկատվական բոլոր թողուբոհի մեջ մենք հասկանանք միայն մի բան։ Առաջինը, ծանր ու թեթևանենք տեղեկությունը։ Երկրորդը, ապրենք սթափ հաշվարկելով բոլոր մեր սա պլյուսերը, մինուսները եւ ամենակարևորը, թույլ չտանք, որ մեր վրա կարողանան ազդել փափուկ ուժի կիրառմամբ։ Ուղղակի թույլ չտանք։ Եվ կրկնելով պարոն Բադալյանի խոսքերը, համեմատեք։ Իրականում եկեք համեմատենք։ Համեմատենք եւ ամեն մեկս մեզ համար ընդունենք որոշում։ Ինչն է մեզ համար, հայերիս համար, Հայաստանի Հանրապետության համար, Հայաստանի անկախության համար, Հայաստանի սուվերենության համար, Հայաստանի տարածքային ամբողջականության համար եւ ինչու ոչ Արցախի համար, առաջին հերթին։ Ավելի է հոգեարազատ եւ ներողություն կոպիտ կհնչի, բայց ձեռնտու։ Շնորհակալություն, եթերում պրեսկենտրոն հարցազրույցներ, այսօրվա մեր հյուրը Եվրասիա ավտոնոմ ոչ առևտրային կազմակերպության խորհրդի անդամ Միկա Բադալյանն էր։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։